1 Renault Arcana եւ 10 միլիոն դրամ։ Vivaroy դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Կատարեք 1000 դրամ կամ ավելի դեպոզիտ Visa, Mastercard, արկավճարային համակարգերով։ Ամեն օր ստացեք դեպոզիտիվ 3-ի խաղարկության 20 տոմս եւ գրանցեք շատ պոզիտիվ շահումներ։ Vivaro, խաղացեք հաճույքի համար։ Մարդավարի այսօր խոսենք իրավապաշտպան Մարինա Պողոսյանի հետ բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր հետևորդներ, էլի արետ եղել է իհարկե հանդիպել մեր հարգարժան հյուրի հետ։ Ուղղակի հիմա ինչպես մի քանի հարց է կուտակվել մեջս եւ կարծում եմ ձեզ էլ այդ հարցերը կհետաքրի։ Ուզում ես հարցնեմ։ Հարցրեք։ Լավ, եթե վերցնենք մեր այսօրվա այսպես ասած վիճակը, հա, եւ վերցնենք որ ժողովուրդը ոչ այս կոմա հակված շուրգալ ոչ այն կոմ խոսքը սպիտակ սև չգիտեմ մայլ օնիկ ու չգիտեմ նիկոլ հա ամեն անգամ ինչ որ տենց ստրեսեր են ապրում եւ ամեն մեկը կանչում ասում արի իմ կողմ որը ի վերջո պետք չի խափրվել այն միտինգները բաները որ կան դա հո ամբողջ հասարակությունը չի մանավանդ մտածող մասան մտածող մարդը այնտեղ ինչ գործ ունի Դա չէ, կարող է լինի, ասենք, բայց դե ամենայն դեպս զանգվածը խոսքը զանգվածի մասին չի ամբողջ, հա, այլ մարդկանց մասին ովքեր իսկապես չգիտեն ինչ անեն։ Ինչ ելքեր կան, ոնց եք տեսնում, անպայման է ինչ որ այս երկու լագերից մեկը ոչնչանա որտեղ է բան լծվի, թե ինչ որ կոնսենսուս կարող է գալ։ Նախ ես երկու լագեր չեմ տեսնում, ես տեսնում եմ ընդամենը մի տեղից ղեկավարվող անգամ է տենց։ Ես вообще չեմ տեսնում երկու լագեր, որովհետև ինչ անշնակում երկու լագեր։ Այս ամեն ինչը կարելի է դա շատ վաղուց ասել, հա, կա երկու թիմ կամ ինչ որ բան, բայց մենք բոլորս տեսնում ենք, որ կամաց սա քրոնիկ ինֆեկցիա է, չէ՞, սենց են հիվանդության պես, որ մեկ բարձրանում է, մեկ իջնում է, նայած թե իմունային համակարգը ոնց է։ Հիմա հենց որ երկրում ինչ որ բան պետքա կատարի, որից պետքա հասարակության ուշադրությունը շեղել, մեկ էլ մեր մոտ պոլուսներ են ծնվում։ Սկզբից սպիտակ նայեք ասեմ, սկզբից սպիտակ ու սևեր էին, չէ՞, տենց այդ քաղաքականություններ։ Հետո այս հրապարակում ծնվեցին ժեխերը եւ էլիտարները, հիմա օնիկներ ու չգիտեմ նիկոլներ, այսինքն հետո Ռոբերտ Քոչարյան ու Նիկոլ Փաշինյան իբրև Վազգեն Մանուկյան ու չգիտեմ ինչ Վանեցյան ու չգիտեմ ինչ, այսինքն այն ինչ որ կատարվում է, գիտեք ինչ մի բան եթե պետք է կատարվի, ինքը կատարվում է արագ, բայց այս տրամաբանությամբ ինքը ոչինչ չի կատարվել։ Շատ նման է Սերգեյ ջան, ոնց որ երկու կողմից խնամիներ են, այն որ մարդ են ամուսնացնում, մեկը հարսի կողմից, մեկը փեսի կողմից, այն որ իրար գզվռտվում են, հետո նստում նարդի են խաղում, քյուֆտանուտում, հետո նորից իրար գզում, բայց ընդհանուր առմամբ այդ հարսն ու փեսան իրար հետ ապրեն, դա որոշված թեմա է, այտենց ամիսը 1, 2 ամիսը 1, մեկ քաղմաս են զանգում, ասում հարսին տփեց, մեկ է տենում ես Վահե Ղազարյանը ոստիկաններին առած աղավարտներով իջնում է Դեմիրճան փողոց, հասկանում ես, սա անլուրջ եւ ազգակործան մտածելակերպ է, որտեվ քանի դեռ եւ սա կարծում եմ, որ կատարվում է հատուկ, որտեվ քանի դեռ մեզ բաժանում են, հա, տրոհում են անընդհատ սևեր սպիտակներ, էլիտա ժեխ, մեկն ասում է դուք ժեխ եք, մեկն ասում է Նիկոլն ասում է դուք Պողոս եք, նա ասում է ժեխ եք, այն մեկն ասում է մենք էլիտա ենք, այն մյուսն ասում է գնում եմ ռուսների կողմ, մյուսն ասում է սրա, բայց ամեն առավոտ հայ ժողովուրդը արթնանում է, Facebook-ը բացում է ու կարդում է, այսինչ անը դավաճան է։ Հետո այն մեկն է դավաճան, հետո այն մեկը։ Հիմա հարց եմ տալիս։ Ի վերջո մենք պապուասներ ենք, կարող է ջունգլիներում ենք ապրում, կամ նույնիսկ բեդուին չենք, հա, որ գնանք անապատում, կանչենք, ուխտ քշենք։ Չէ, կանչենք, ասենք, որ ինչ անենք մեր առաջնորդին։ Մենք կարող է ընդհանրապես չունենք մենք դատարան, չունենք մենք դատախազություն, այ ես որ տարիներով ասում էի, այս եւ էլիտան, եւ Պողոսը, եւ Ժեխը, եւ Օնիկը, եւ Քոչարյանը, եւ Վանեցյանը, եւ Նիկոլը, եւ այս ամբողջ այս համույթը
որի անունը ազգակործան, սրանք ընդամենը մի 500 հոգի մարդ են, որ մեզ խանգարում են, մենք բնականon ապրենք։ Սրանք երևի մտածում են, թե այս անձնական հարցեր ունեմ, դրա համար եմ ասենց դատախազության դիմացը փակում, պահանջում, որպեսի դատավորներ լինեն։ Գիտեք ինչ է պահանջում, այ որ մենք այսօրվա օրը չգանք Դա եթե հասնենք։ դատավորները փոխված լինեն, հիմա ինչ պետք է լիներ։ Եթե մենք ունենայինք նորմալ դատախազներ եւ ունենայինք նորմալ դատավորներ, ապա ըստ իս միստվար բազմություն մարդկանց վաղուց չէր լինի ազատության մեջ եւ այս խժդժությունները չէր, չէ, իհարկե չէր լինի։ Եվ կլիներ, գիտես Սերգեյ ջան, պատասխանատվության մթնոլորտ։ Ասենք դու գիտես որ մարդը 18 տարեկանից բարձր իր արարքների համար ինքը պատասխանատու է։ Շատ հետաքրքիր է, ոչ մեկ չպատասխան։ Այմա էս դա հիմա սրանք դարել են։ Կներեք, ես հիմա պիտի ռուսերեն ասեմ, կոմենտ չի ներկարակ կլնգեք, բեզաչոտնիկներ։ Բես աչոտնիկներ։ Երբ որ նույնիսկ մենք չէ տղա երեխաներ կային բան, մեկը գալիս մեր դու կարաս քո արածի համար պատասխան տաս, աչոտ տաս, չէ, արածի աչոտը տաս, բայց այդ վատ բան չի։ Այդ վատ բան չի, ավելի լավ է տենց քյարթերներ, քան թե սենց անպատասխանատու պուբլիկա, որը տանում է մեզ կործանման, որովհետև 30 տարվա մեջ որևէ մեկը իր արածի պատասխանը չտվեց։ 30 տարի առաջ կար Կոմսոմոլի ռայկոմ, հետո քաղկոմ, հետո կենտկոմ, հետո պարտրայկոմ, քաղկոմ եւ հետո կար Մոսկվա։ Մարդիկ վախենում էին։ Ես չեմ ասում վախի մթնոլորտ, բայց եթե մարդիկ սովոր չեն ազատ ապրելուն, հա, ազատ մտածելուն, ազատ ապրելուն, ուրեմն ոչ թե վախ, այլ սա վախ չի, սա պետքա լինի պատասխանատվության մթնոլորտ, որովհետև ես օրինակ ոնց ձևավորվի, դրա համար պետքա որ ունենաս ոստիկանապետ, որը պարտադիր չի, որ Նիկոլեն տան կողքը քնած լինի ցերեկը կամ իրիկունը իրանց թաղից լինի։ Պիտի ունենաս գենշտաբի հրամանատար, որ էլի Նիկոլենց տան կողքերը ապրած չլինի, իր անգերը չլինի։ Պետք է ունենաս ԱԱՑ տնօրեն, որոնք չփոխվեն շաբաթը 4 անգամ, հետո ռոտացիոն։ Իսկ թվում է հեսա նորից սկսելու ենք։ Ափսոս որ Գորի Գուրգենիչը մահացել է։ Կարող հիմա մի հատ նորից երկրորդ կռուկ ֆռար էլի։ Քարա Գորի Գուրգենիչ հետո էս, հետո իրական ասում ափսոս այդ մարդը մահացել է։ Այսինքն մենք պետք է ունենանք սենց ասած այդ աչոտի իտոկ տվողը երկրի գլխավոր դատախազն է։ Պետք է ունենայինք երկրի գլխավոր դատախազ, որը թե իր իրավական գիտելիքներով, հա, թե իր մնացած հատկանիշներով չլներ ստրուկ պատվեր կատարող, չլներ ասենք Սերժի պատվեր կատարողը, Սերժ Սարգսյանի պատվեր կատարողը եւ Էսա էլ չվերցներ որպես, գիտես են որ թազատուն են առնում, ասենք ունիտազը փոխում են, չեն գնում հին ունիտազը չեն օգտագործում, ոչ լիքը բան չեն օգտագործում այդ տանը, բայց մարդ որ չտես գյորմամիշ ալնում ու քձիբ ալնում կամ ուրիշ մտքեր ունեն, գալի ասма ոչինչ, այս ունիտազը սենց թազա կսիպտակացնեմ, վրեն կնստեմ, այս պատերն էլ բան կանեմ, հասկանում ես, մենք եթե ասում ենք անունը դրել ենք այն ինչ որ եղավ հեղափոխություն, մենք պետքա փոխեինք, ոչ թե ռեմոնտ անեինք, ներկեինք, շկուրկա անենք, վրեն ներկեինք, չէ, դի փոխեինք սրանց եւ ոչ թե փոխեինք, այս սրանք դի պատասխանատվություն կրեին։ Առաջինը պետքա գլխավոր դատախազը, ես բազմիցս ասել եմ, հիմա էլ եմ ասում, ես օրինակ պատասխանատու մարդ եմ, Արտուր Դավթյանը երկրի գլխավոր դատախազը հանցագործ է կար, բոլոր ժամանակներով եւ մի րոպե, իհարկե մի րոպե, եւ դրա ուրեմն Սերգեյ ջան, ես ինչ ասում եմ, բարատն է տակը դրած է, դրա մասին ես դեռ անցյալ տարի դեկտեմբերի 2-ին, 19 թվին, ոչ թե 20, հաղորդում եմ տվե հանցագործության մասին 34 էջ իր արածները ազգային անվտանգության ծառայություն, բայց քանի որ մեր ազգային անվտանգության ծառայությունը շենքն է մնացել, գցում ես յաշիկ, այնտեղ ստեղմած sense բան ունեն իրանք, տես մեքենաներ կա, դու դիումը գցում ես իրանց յաշիկը, այդ մեքենան sense կտրում, մարազնում, գցում ես զիբիլը, աղացա, դրա համար տեղ չի ասել, բայց ես հիմա իլուր 10 միլիոն հայություն կարա նայ, ասում եմ Արտուր Դավթյանը հանցագործա, Արտուր Դավթյանը Սերժ Սարգսյանի գրպանային կարմաննի պրոկուրոր, գրպանի դատախազն ա եղել։ Եվ ես կհավատայի, որ կա երկրում տարբեր բևեռներ, եթե Նիկոլ Փաշինյանը այդ հներին իր ասած է, որ ասում են ներկա նախկին ապագա ապառնի բան, չբերեր պահեր։ Հիմա նայեք, դրա հետ միասին մենք մեր մոտ ովքեր են եղել հիմնական
հանցագործություն կատարողները, տաքսիստներն ու բաները չեն եղել, չէ, օֆիցիանտները չեն եղել։ Ասենք կամ ինչ որ 5000 դրամի մի բան գողացողը չեղան։ Եղել այն մարդիկ, որոնք պաշտոնատար անձինք են եղել, հա, թե բանակը, ամենամեծ թալանի տեղը, սկսած Պակրշկայից, Սալարկայից, ես հեսա դրան էլ կանդրադառնամ։ Հիմա այսինքն հանցագործություն կատարողները, այս մեր երկրում, եղել են դրանք։ Հետո էլ իրանք այդ սութի են տապճկով, դամաշնիկով դեմքեր կային, որ դառան օլիգարխ, նրանց արած հանցագործությունները, սպանությունները կոծկեցին, սվաղեցին, հետները բաշիկի արտմա կապեցին, այդ բառը իրանց լավ հասկանալի կլինի, որտեղ իրանք թուրքի մանյակ են, հայերեն որ ասում կարող գնան Արփի Դավոյանին կանչեն, որ վերցանի, այս մոտ падգամավոր կան, այս լեզվով խոսում ոչ մեկ չի հասկացել։ Այդ ահից է միջայլոց, որ ադրբեջանցիք չեն մտնում, այս տարածք չեն ջոգում դրա այդ ինչ լեզվով խոսան։ Հիմա նայ, դրա այդ երևի սեպագիր է պետք խոսալ, էլի։ Ուրարտերեն սեպագիր, գիտես կարելի է այտենց խոսալ հետը։ Հիմա հարցը ինչու՞մն է, որ այս մարդիկ այն հանցագործները, որ կային, հա, ովքեր են եղել հանցագործները, այն մարդիկ, ովքեր կոծկել են հանցագործները, դրա համար փող են վերցրել, ովքեր որ ստեղծել են այս անպատասխանատվության մթնոլորտը։ Տես ասենք մարդեր այսօր առավոտյան ինձ զանգում եւ դա պիտի բարձրաձայն է մոտորերս Եվրոպայի զանգարում պատմա թե մարտի 1-ից հետո Իրան ոնց են խոնշտանգել Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում ինքը աչքինա կորցրել։ Ինչի՞ չի գալիս բան, դա ասեմ ինչի որ մենք տալիս ենք ով շանտեղ դնում, որ մեկին է կանչենք, մի ավել բերան էլ գա, մտնի այս բյուջեն սոված ենք այս երկրում առանց հետել։ Պետք չի ոչ մեկ գա, որովհետև նայ, քանի մենք ունենք գլխավոր դատախազ, որը գոյություն չունի, ազգային անվտանգության ծառայություն, որը չի զբաղվել ոչինչով, հատուկ քննչական ծառայություն, որը այս Արտուր Դավթյանի հետինն է, գործովն է հետը մի հանցագործել սա է եւ ես ասում եմ հենց հիմա կարար իրանցից ցանկացած գաստե նստի իրանց արած հանցագործություններս էս թղթերս էս պամ այսպես խփեմ խոշտանգեմ այսինքն ձեր ասածը ամբողջը այդպես սրանից է հիմա այն ինչ որ կատարվում է այսօր փողոցում ես ապրում եմ Դեմիրճան փողոցի վրա ամեն ինչ տեսնում եմ ինչ որ կատարվում է այդտեղ այդ վրանները թանկ տենց որ այդ վրանները այդ եմ ուզում հարցնեմ այ որ այդ ամեն առավ զարթնում ասում են մի հատ նայենք տենանք դավաճաննով է այդ վրանները որ ուտե դրած է այդ դավաճանության արդյունք է երբ որ այդ երեխեքը դուրսը սառում էին նոյեմբեր ամսից սկսած հա երբ որ այնտեղ ցուրտ էր հոկտեմբեր ամսից մինչև դեկտեմբերի 27-ը մենք երեխաներ ունենք որոնք գտնվում են շրջափակման մեջ սառում են եւ այդ երեխաների հերձելուց հետո տեսել են թե իրանք ինչքան սառած են եղել եւ ստամոքսներում ահա կրկնելու են որ մեռնեն պատասխանատուները կաղին եւ խոտ ա եղել մենակ 50 օր հետ են կերել բայց պալատկեքը որ բերել տենց քաղաքական մոտիվներով շարել է կտեղ այդ պալատկեքը ավելի լավ չէր լինի ուղարկե Արցախ այ Արցախից սերվածներ որ այսօր դուք ուզում եք նորից գաք իշխանության եւ մի բան էլ չեմ հասկանում ասենք եթե այսօր ես ու դու ուզենան գանք իշխանության Մարինա Չէ, չեմ էլ ուզում ուր ինչ իշխանություն։ Չէ, բայց ընդհանուր հարցնում եմ։ Ես որ իշխանության գամ, 3 օր հետո ոչ պալատկա կլինի այդտեղ։ Ոչ պալատկի փող տվող կլինի այդտեղ։ Իրավապաշտպան է։ Ոչ էլ մի րոպե, ոչ էլ բան, Նիկոլը մեր թագավորնա գոռացող, երկու կողմն էլ չեն լնելու։ Սենց կմաքրվի այդ ամեն ինչը։ Ու կմնա ժողովուրդը, մենք։ Ժողովուրդը սրանք չեն, է։ Նրանք ընդ իրիկունները գինի են խմում, լամաջու են ուտում, երևի են որ պուճուր ժամանակ չեն ունեցել, փեջի վրա մենք որ փոքր ենք, քաղաքի ծնունդ եմ ես, Բաքվում բան ենք անում, կարտոշկաներ ենք դնում, ճամբարներ ենք սարքում, հիմա երևի այդ մեր անցած մանկությանը նախանձելով, գնացել ընդեղ էդ են անում, այն մի կողմն էլ գոռում են Նիկոլը մեր թագավորն է, այսօր մի հատ կին Facebook-ում ստատուս ա գրել է Նիկոլի իմ արքան է, ուտեմ Նիկոլի տրուսիկի միջինը Ուտող կակնիկ Հիմա ես որ ասում եթե մենք գայինք իշխանության ես օբրազն եմ ասում էլի դու պատկերացնես 3 օր ժամանակ էր պետք որ այդ տրուսիկներով այդ պալատկեքով այդ փեջերով միջիններով այդ սաղ ընդհանուր այն բոինգի պես գնային ստեղից գնային մատ ես ինչ ուզում են միտինգ անել
ըստ էության դրանք իրար մոտիկ մարդիկ են բոլորը։ Այս երկու թևն են։ Դրա համար եկել են ազգային ժողովի մոտ, որ այն падգամավորներին տենան են 88-ին։ Որ ասում ես որ ամեն ինչը մի տեղից է որդվում, դա այդ որտեղն է այդ։ Ես չեմ, եթե ինձ կանչել ես այսօր, որ իմանաս դա ես եմ թե չէ, վրա հույս չդնես։ Չէ, այնպես մեծ թվեր են ուզում, որ հաստատ ես չեմ։ Ինձ միշտ հետաքրել է, ասենք լավ, եթե չեմ սխալվում, անգամ Ադրբեջանից էլ Թուրքիայից էլ արդեն հորդորներ են անում, որ լավ հանգստացեք, հասկացանք բան միացել է։ Բա իրանց ընկերներն են, դրա համար հորդոր։ Հիմա մի բան ասեմ, կներես էլի։ Ենթադրենք, ասենք, չգիտեմ, ընդ ես իմ Ավստրալիա, ես իմ որ տարածքում ես իմ ինչ լինի, ես չեմ հորդորի, հիմա կասեմ ավստրալիացի են, իրանք ավստրալիացիներ, իրանք իրանց ճշտով իրանց հարցերը կլուծեն։ Աբորիգեները։ Հա, իրանք իրար ձևով, հիմա եթե նրանք ընդեից հորդորում են, բայց եթե ասենք դու իմ ընկերն ես, եթե իմանամ, որ ձեր տունը կռիվ է, կզանգեմ, կհորդորեմ քեզ, կասեմ Սերգեյ ջան, դե լավ ամոթ է, էլի հիմա հոմ խայտարակ չենք լինելու, վաղը գալու ենք ձեր տուն բան։ Դե զանգում ասում են ընկեր ջան։ Մի արի։ Մի արա էլի ամոթա, երկուսիդ եմ ասում, հեսա գալու են սրանց ասեն ապե ձեզ բարիշ ցնենք, այս էժան ներկայացումը։ Ինչի համար է այդ ներկայացումը, չեմ կամ հասկանալ։ Ինչը չես կարող հասկանալ նրա համար, որ ինչի մեջ որ մենք այսօր հայտնվեցինք, եթե հայտնվել ենք վերջ։ Չէ, մենք չենք վերջացրել, ինչին վերջացրել, դու չես տենում Ալիևը ընդեից ինչ էր ասում, ասում այս։ Չէ, չենք վերջացրել։ Մի բան ասեմ, երբ որ անդադ ասում են ռուսներն են մեղավոր, ալբանացիներն են մեղավոր, Նիկոլն է մեղավոր, Քոչարյանն է մեղավոր, Սերժը, Վանեցյանը, Սերոժը, դու, ինչ որ անդադ մեղավորներ են գտնում, մանավանդ դրսում, Ամերիկան է մեղավոր, Անգլիան են մեկը շպիոն։ Սերգեյ ջան, գիտես ինչ, մեղավորներ պետք չի փնտրել, իրականում պետք չի փնտրել, էլի, որովհետև ասենք եթե ես այսօր քո տուն գալուց հա չէի կարողացել գամ, որտեվ տաքսիստը տեղը չգիտեր, ըստ էության դա է մեղավորությունն է, որ ես նախապես քարտեզը բացեի, ինքս կգայի, պետք չի ուրիշին մեղավոր բան անել։ Եթե դու քեզ արժանապատիվ ես պահում, էլի կարողա չէ տաքսիստը տաներ, փորձներ, կորցնել, բայց ես կգտնեի, այսինքն բնականաբար եւ ռուսները եւ մնացած բոլոր երկրները, հա, որ սրանք ասում են ռսի ոտը, ռսի սենսը եւ այ, չեմ ուզում նույնիսկ դրա մասին ես ընդհանրապես խոսամ, որևէ օտար երկրի մասին, որովհետեւ դա ամենահեշտ բանն է, մեղքը գցել ուրիշի վրա, ասենք մեկի կնիկ որ մանե կողալ, ասում եմ կնիկը տես չէին, հարևանի կնիկը մանե կողեր, իրան սովորացրից տարավանջեր ջան, դուք կնգան տունը պահի, հարևանի կնգան, հիմա բնականաբար, բա հարևանի կնիկը կուզենա քո կնգա այդ գնա, որ երկու հոգով գնան ավելի ուրախ լինի, բայց թե քո կնիկը չգնա, չեն կարա ստիպեն, հիմա եթե մեր երկրի կառավարությունն իշխանությունը այդ կնգապես գնացող չլներ, իրան ոչ մեկ չէր համոզելու, բնականաբար Ռուսաստանը իր շահերն է պաշտպանում, իսկ ինչի պետք է ուրիշ երկիր մեր շահերով տառապի։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իրանը, Անգլիան, Իրանը բոլորն իրանցը պահելու են եւ արժանապատիվ կարող են խոսալ այն մարդու հետ, որ ունի արժանապատվության զգացում։ Իսկ հիմա մեր երկրին մի հատ էլ փորձի վերևից նայել, դու զզվանք կապրես։ Այսօր դեռ մեր գրասենյակ գալիս են այն ծնողները, որոնց երեխաները 50 օր մնացել են շրջափակման մեջ։ Գալիս են մարդիկ ում երեխաների դնթներն են փողս գցել, փողս են գցել։ Այսինքն ես ինչ եմ ասում, այո, այսմա գալիս են մարդիկ ում երեխաների տեղը ուրիշին են իրանք բերել հուղարկավորել, ում մահվան փաստաթղթերն է կեղծված։ Այսինքն այս ամեն ինչը տեսնելով, այսինքն կան մարդիկ, որոնք դեռ կոնկրետ սքի էպիկենտրոնում են գտնվում եւ այդ ֆոնի վրա Բաղրամյան փողոցով մեր բանակն ամուր է, ես ձեր բանակն է ամուր, որ բանակը տո լավ է, այն որ լսի, այն որ թալանեցին տարան դղյակներ սարքեցին, այդ բանակն է, հա, ես այսօր գիտես ինչ եմ քեզ ուզում ասեմ Սերգեյ եւ մեզ բոլոր նայողներին, որ սա լափելու տրամաբանական ավարտներ։ Սրա համար մենակ Նիկոլը չի որ պիտի պատասխան տա։ Բնականաբար ինքը պիտի պատասխան տա։ Սրա համար պետքա պատասխան տան
բոլոր պաշտպանության նախարարները ես կարող եմ հիմա թվամ մնացածին մոռանամ թող այն բասմը սաղին հիշիկ ինչ չհիշիկ չէ սաղին հիշելու ենք Սերժ Սարգսյանն էլ Դավիթ Տոնյանն էլ այն ինչ էր Վիգեն Սարգսյանն էլ Գենշտաբի բոլոր հրամանատարները Ինչ էին մտածում կարաս ինձ բայց ինչ էին մտածում էին իրանց կնանիքին որ Հերմես պայուսակն առնեն բիրկին առնեն չգիտեմ ծաղիկը ներքնաշորի գույնի հետ բռնացնեն բայց ինչ էս էին մտածում ես դրամատուրգ չեմ կարող հասկանամ դու ապրում ես քո բանակով դու հասկանում ես որ դա ամենա քո կարևոր չէ իրանք ապրում են իրանց կնանիքով իրանք բոլոր պաշտպանության նախարարները դե տես դուրս եկավ էլի ոնց կլինի ամեն մեկը որտեղ մի հատ կնիկ տեսավ տեղն ու տեղը փսակվեց լավ է իրանց անձնական գործնա դու փսակվեց բայց այդ անձնականը այսօր 5000 երեխու մահ արժեցավ, որովհետև 30 տարի այդ անասունները փոխանակ լավ լափում էին, գիտես ինչ, ամեն ինչին չափ կա, ամեն ինչին չափ կա, գեղերից եկան պարտադիրեր անճաշակ խոպոպիկներով տներ սարքեին էջմիածիններում, ստեղ ընդեղ տուշոնք եկա հորեին, են մի գեներալ ընդեղ, են գենշտաբի պետը ընդեղ, են մեկը ընդեղ, ինչ էին մտածում, ոչ իման ամեն մեկն ասում էր լավ, ես լափեցի, գալիս ենք մեր խոսակցության սկզբին, որտեղ պատասխան տվող երբևէ չի եղել, ով պատասխան տվեց, որ մեկը պատասխանատվություն կրեց քրեական, բոլորը լափեցին, այն Սեյրանն եկավ ասեց, վայ, ինձնից առաջ կերել են, Սեյրանից հետո այն մեկն եկավ ասեց, վայ, ինձնից առաջ կերել են, հիմա ես պահանջելու եմ, չեմ իջնելու ոչ մեկի մեջքից, այս օնիկների, բոնիկների, կոմիտասիկն, այս որ ստորագրել են, հիմա 14-ա, 40-ա, 50-ա, ես գիտես ինչ են ստորագրում, որ իրանք պատասխանատվությունից խուսափեն, դե որ վլաստն իրանցն եղավ, մենք կդառնանք ժեխը, հիմա իրանք կդառնան էլիտան, դե դրանց էլով կդատի։ Նշի որ վլաստումներն է, այսպես։ Ո՞մը։ Դու վլաստ ունես։ Դենց դա որ դենց չի ասում, եթե մենք եղանք դու։ Չէ, հիմա հələ գոնե։ Մենք հույս ունենք, որ այսենց կռիվ ենք տալու, որ իրանք դատվեն, որովհետև բանակի այս պատերազմի, այս ամեն երեխու մեռնելու համար Սերգեյ իրանք պիտի պատասխան տան։ Լես ինչ եմ ասում։ Մարդը, որ մի հոգի սպանել է, կամ մահափորձ արել, կամ չգիտեմ մտքում ուզել մահափորձ կամ չի մարդ սպանություն նույնիսկ աֆեկտի տակ որ սպանություն այդ բոլոր այսօր քրեակատարողական հիմնարկներում են մի հոգու համար 5000 երեխու համար պետք է պատասխան տան այս մենք ինչքան պաշտպանության նախարար ունեցել ենք ասեմ ինչի այնպես չէ որ ես տենց աբիժնիկ եմ բան ես բանակ չեմ պատրաստվում գնամ հա որ գնայի բայց 100% կդզեի լեսի ասեմ Հիմա ինչի եմ ասում, որովհետև ամեն մի ՊՆ նախարար ու գենշտաբի հրամանատար էս օնի գնել հետները, որ մեկը մյուսին հանձնել է, չէ՞, մեկին ազատել են գործից հրաժարականատվել, մեռել է, պաշտոնն է հանձնել։ Լսի, մարդ էլի որ դաժե մի հատ փուչուր պայես ես ընդունում, նայում ես, չէ՞, դու ինչ ունես, ինչ չունես։ Այսինքն, եթե դու տեսել ես, որ ինջիկը չունես, բայց ընդունել ես, ուրեմն դու հանցակից ես եղել այն մեկին, չէ՞։ Ես կյանք հարցի պատասխան, խնդրում եմ։ Կարծում եմ դες եք հետարքրի։ Լավ, այդքան տարի մեզ խափելու ստի մեջ պայել, անգամ այդ Իսկանդեր բան տենց որ հանին հրապարակ բան տենց ցույց տվի, ջիշով կեքի նման, արա Հիմա էլա շարունակվում էլ այդ շոուն։ Պարզվում է, որ այդ Իսկանդեր ասածը, ընդհանրապես մասմայից աղ է կարող, դու դա քե բալվանկա է քեզ, մի նյութեն տեսի, ամենայն դեպս ռուսերեն էր նյութեն, իսկ թվում է թե ճշմարտություն է։ Լավ, այս թազեկը նորերը որ եկան, չէին իմանում։ Ով։ Արփին Դավոյան, թե Արենը Մկրտչյան, թե Ալենը Սիմոնյան, ով կա այդ 88-ի ցուցակը Ագլասիցի վես Մակունց մեծ պոլիտոլոգ Մակիավելի Մակունցը, որ մինը, որ մեկը, որը չէին իմանում գոնե։ Որ մեկը։ Դե ես անունները չգիտեմ սա։ Դե մա ես դրանց տեսել եմ, այն որտեղ լսում ես, հետո մտածում ես։ Լավ, պաշտպանության նախարարություն կա, պաշտպանության մեջ։ Ով էր պաշտպանության նախարարը։ Դավիթ Տոնոյանը, հա։ Հա չգիտեր։
Այդ հարցի պատասխանը ես գիտեմ, բայց գիտես այդ հարցի պատասխանը ով տիտա։ Երկրի գլխավոր դատախազը տիտա Դավիթ Տոն երկու պատասխան են, որ գնում ես, չի, գնում են պոլ, մուրսկոյ, ժենսկի, ուրիշ տարբերակ չկա, պիտի բան անես։ Հիմա երկու տարբերակ կա, կամ Դավիթ Տոնյանը գիտեր, ու իրան գիտեր, Դեռ ռազմական մասնագետ է։ կամ հա, կամ Դավիթ Տոնյանը անգրագետ, ապուշեր, չգիտեր։ Հիմա եթե գիտեր, պետք է սրան զեկուցեր, չի ասեր հարգելի Նիկոլ Փաշինյան կամ հարգելի Աննա Հակոբյան, չգիտեմ ով է գլխավոր գերագույն հրամանատարը, դրանց չոր մեկին թե ասեր գիտես ինչ։ Մեր բանակում մենք սպառազինություն չունենք, բացինկա չունենք, որ դե ասեր չէ, Իսկանդեր չունենք, այն սուերն է որ քեզ ասել ենք, առ դրա այդ ռակետ առներ։ Ես ստե Նիկոլին չեմ մեղադրում։ Նիկոլը լսի, հիմա ասենք ինձ ու քեզ հիմա ասենք այս տղեկից մեկ ասեք, գիտես ինչի բանակի համար սու առնեք։ Ես ինչ գիտեմ սուն ինչ է այդ ռակետ գալիս է չի։ Զանգեմ քարստեմ մեկին, ո՞նց թե ինչ գիտեմ։ Բայց դու չես է առնողը, դրա համար խալոպներ ունես, չէ՞, պաշտպանության նախարար, գենշտաբի հրամանատար զանգում ես խալոպիտ ասում ես Բլավ հիմա հարց չի տալի այդ խալոպին։ Բա որ ասում է գնամ առնեմ։ Սերգեյ եմ ասում, բայց խալոպն եմ ասում, Վաստանի Ռաբով ասում, հրաժարական ենք պահանջում Նիկոլ Փաշինյան։ Սկոտ դու գիժեք вообще։ Մաթել եկեք դուք պատասխան տվեք մեզ, չէ՞, մեզ պատասխան տվեք։ Դուք եք Նիկոլին խափե որ գնա վատ ավտո առնի, բերի բանակ կոտորվենք, չէ՞։ Թե դուք եք տակովարը։ Սերգեյ, բանակ տարեկան 500 մինչև 600 միլիոն փող է մտնում։ Դոլար։ Աբաում դրամ չէ, տնաշեն 500 միլիոն դրամ մեր բանի հրամանատարների կնգա սումկեքը ավել արժեն, դու էլ թեմա ասեցի։ Ես սիրում եմ լավ սումկա, հասկանում ենք հիմա, նես չի որ, հա։ Գիտեմ, ես վերջերս ես էլ ագիման հասկացա այդ։ Հիմա նա ինչ եմ ասում, այդ 500-ից 600 միլիոնը։ Ուրա չէ ծախսվի, ես չեմ ասում բանակի համար այդ մեծ փողա, բայց պետք է հասկանանք, այդ ուրա ծախսվել։ Ինչ է եղել։ Բայց քանի տարի պիտի նստենք հիմա դա հասկանանք։ Ցավը տանը մենք այսքան տարի դիվաններին նստած ենք, որտեվ այն մարդը, ով որ պետք է չագուջը խփի, ասի մեղավոր ես, չկա այդ մարդը, չկա, հիմա Սերգեյ, որտից ես քեզ դատախազ գտնեմ, ես նեղ մաջալին բերեմ։ Նստել անդու ու ասում ես, ես դից չեմ շարժվելու։ Ես Նիկոլին էլ եմ դատելու, Աննային էլ եմ դատելու, չեմ շարժվելու, տեղիցս ես չեմ շարժվելու։ Հիմա ես որտից քեզ բերեմ այս նեղ մաջալին, մեկին դատախազ չկա։ Դա այդ հարցը ո՞նց է լուծվում։ Այդ հարցը պիտի լուծվեր այս 88 պլյուսը, որ կան ազգային ժողովում։ Ազգային ժողովի падգամավորների 3/5-ով պետքա անվստահություն հայտնեն դատախազին, նոր դատախազ բերեն, բայց սրանք որտից անվստահություն կհայտնեն, որ սրանք անտրուսիկ եկան ազգային ժողով, անկոշիկ, անտրուսիկ սամակատով, սկեյտով, են որ սենց ռոլիկի վրա քշում են։ Դա նախատելի չի ախր, ինչի մարես դա։ Բայց ինչով են հիմա գնում։ Այդ ուրիշ է։ Դե թո չես թողում, բերից մի արի։ Բայց ինչով են եկել, ինչով են գնում։ Մեր տան առաջ մի տարի, 2 տարի առաջ երբ որ նոր էր հեղափոխություն, էս լավ էր։ Լիքը ազատ տեղ կար ավտոկանացներ, դե այդ ռոլիկներն այսքան են, չէ։ Մի 88 հատ ռոլիկ իրար վրա դրած, մի ящик բան էր։ Հիմա 80 հատ ящик է կանգնում։ Իսկան ռոլիկի տեղ չի մնացել, այս երկու, հիմա դրանք դատախազին, ոնց անվստահության քվե կհայտնեն, ոնց կհայտնեն անվստահություն, երբ որ այդ նույն падգամավորներից մարդ կա դատախազի հետ պագրիշկի բիզնես անում, բանակում, բա հիմա նա ոնց կասի, դատախազն այդ չափալախիտ падգամավորը կթռնի պրոստը։ Այսինքն կարելի է ստերից ենթադրություն անել, որ հենց երկրի ղեկավարին Նիկոլ Փաշինյանին այս դատախազը Իրա սրտիկի դատախազն։ Նիկոլ Փաշինյանի սրտիկի դատախազ, որը Արտուր Դավթյանն է, ունի սրտիկի օլիգարխ, չէ՞։ Սիրում է այդ մարդը իրան, ասում է սաղ աշխարհն աշխարհով ինչ ուզում ալնի, այդ նույն օլիգարխի վերաբերվել հիշում ես որ գոռում գոչում էր, ասում էր նա իրա բանին է սպանը, ինչ էր անվտանգության, ոչմ չգիտեմ։ Որ մեկն է դա։ Բանը, էս ինչա, ձեր թագավորը էլի, էս համայն Մալացիա, Բանգլադեշի թագավորը։ Ալեքսանյանը։ Այո։ Իրը 4 տարի առաջ Նիկոլը որտեղ իրան կանասում են միկրոֆոն առնում, ասում էր Սամվել Ալեքսանյանը։ Դե բայց սաղեն էլ կոտորել էլ մի բան չի, չէ՞, այդ մարդը դե բիզնես անում, չէ՞, ասենք։ Այմար բիզնեսն ու մարդ սպանելը իրարից տարբեր բաներ են։ Եվ ոչ միշտ։ Դե եթե լսի, կարանք մենք ուզում ես մենք է բիզնես անենք։ Չէ, չեմ։ Չէ։ Նորմալ։ Մենք է կարանք լավ բիզնես անենք։ Ուզում եմ ասեմ հիմա Առաջին միլիոնը միշտ եղտոտ է, գիտես։
Լսի, մարդը 5-րդ միլիոնի վրա կամ հարցը դրա մասին չի արելա թե չէ, բայց ուզում եմ ասեմ, մարդ վերցնում է մի կուրս։ Մեկ նայ գոռում էր, չէ, մեկ ասում էր նա հանցագործա, հետո քնեց արտնեց, ասես չէ, հանցագործ չի։ Հետո ասում էր մեր բանակ ամենամարտունակն է այս տարածաշրջանում։ Հետո քնեց արտնեց, ասում է չամենամ, այ մարտունակը չի, ով է ասել, իրան պետք է ասած լինի կամ Արտակ Դավթյանը, առաջվա գենշտաբի հրամանատարը, կամ պետք է Օնիգը ասած լինի, որտեղ Օնիգին ինքն է բերել Իջևանից դրել ընդ ասել է մենք սաղ սենց էս մեր հայաթի ժողովրդով պետք է ղեկավարենք։ Այն որ իրիկուններին ասում են, գեղերում սկսում են եսի մենդ լոբի մաքրել, չգիտեմ ինչ ան, դից բերել իր կողքը դրել է ոստիկանապետը իրան։ Հիմա այս Օնիկը որ եկել է, Սերգեյ ջան, հարց եմ տալիս։ Մեր բոլորին հուզում է այդ հարցը։ Այս մարդը այս տարի հուլիսի 7-ին, թե 20-ին եկե դարել է գենշտաբի հրամանատար։ Չէ՞ պիտի տենա ինչ կա բանակում։ Բանակում ինչ կա լավ է, վատ է։ Հիմա ես ուզում եմ հասկանամ։ Սա քյոլել է Նիկոլին։ Խապել է երևի։ Խապել է, չէ՞ երևի։ Պետք է խապել է, ուրեմն ինքը սդիկա է, որտեվ Նիկոլը չի հարցը։ Ուրեմն ինքը մեզ էլ է, չէ՞ խապե ասելա մենք հեսա կրել ենք։ Ես ինձ եմ զգում, որ փաստորեն մենք այն որ մենք չունեինք ընդհանրապես սուվերենիտետ, նու գոնե մի քիչ ասում են դե լավ, դե մի բան ունենք, գոնե բանակ ունենք։ Ազգ բանակ, չէ՞։ Բանակ էլ չունենք։ Ուրեմն մենք Ոչ իման չունենք անում ստեղ։ Ես չգիտեմ։ Մենք 500 հոգի մարդ մեր երկրում։ Ես հիմա հայտարարում եմ։ Ոչ այս կողմից եմ։ Ուրեմն այդ էլ ասեմ, էլ այս կոմենտչիները հեսա տակը գրելու են։ Ուրեմն խոսում ես, մեկ է տակը մի բանը ժամկետանց կնիկ գրում է։ Նիկոլը քեզ առավ։ Մի օրի ժամկետանց անասուն գրում է Քոչարյանը քեզ առավ։ Ուրեմն մի բան ասեմ, ես ծախվում եմ շատ թանկ։ Ոչ Քոչարյանը այդքան փող կտա։ Ունի, չի տա։ Նիկոլն էլ вообще նա ջեբերը կարած է։ Ուրեմն դրանցից ոչ մեկ ինձ ոչ փող է տալի։ Ու ես իմ արժանապատվությունից ցածր կհամարեմ, որտեվ թքած ունեմ եւ սրանց վրա, եւ սրանց վրա։ Սրանք նույն մարդն են։ Մենք չունենք երկու կողմ, Սերգեյ հիշի։ Սա մի կուտոկ է։ Նույն մարդիկ են, սենց ծրվում են արբանյակների պես մեզ գժվացնում։ Ես հիմա ժողովրդին եմ կոչ անելու։ Բավականա մենք տրվենք սրա նրա ապուշ գաղափարներին։ Մենք պետքա, գիտես ինչա, ոչ թե Նիկոլի կամ Քոչարյանի կամ գրող ցավի հետևից գնանք։ Սրանք ժամկետանց մարդիկ են, սրանք քաղաքական դիակներ են։ Սրանց դի 101 կիլոմետր հանենք, մի հատ պոլիգոն։ Այդպես սկսեն իրար հետ կռվել, այս պալատկի կդնեն, կինո նկարեն, խոսան, կռվեն, ինչ ուզում անեն։ Մենք այսօր պետքա համախմբվեն գաղափարի շուրջ։ Գաղափար, ասեմ, որ գաղափարը, այն գաղափարը, ես ասեմ, որ մենք այլևս չպետք է ունենանք երիտասարդների, անպատրաստ երիտասարդների քանակ, մենք սենց թենենց պատերազմական վիճակում ենք, միշտ գտնվում ու գտնվելու ենք, որոնք գնան կոտորվեն։ Մենք պետք է ունենանք պրոֆեսիոնալ բանակ, ոչ թե ազգ բանակ։ Պրոֆեսիոնալ նկատի ունես։ Սրանք ով են ազգ բանակը էս ձեր Տոնոյաններ թղթի բատինկեքով ազգ բանակ, հա? Ազգ բանակը էդ էր, թե ազգ բանակը անունը, բայց կոտորվում են աղքատ երեխեքը։ Էս պալատկա խփած անաս, քանի անաս ունի լակոտը անդե կոտորվել։ Հələ մատ ինձ ասա, քանի падգամավորա սատկել ընդեղ։ Հարց եմ տալիս, քանի դատախազա մեռել, այդ ազգ բանակ դուս եկավ, թե ազգը Պողոսներն էր, դե անունը դրեք Պողոս բանակ։ Այդ խեղճ երեխեքին տարան կոտորեցին, դրա համար մենք պետք է ունենանք։ Ոչ թե վարձու, այլ պրոֆեսիոնալ բանակ, կոնտրակտնիկներ։ Մարդիկ, որոնք ամեն մեկը մի բան է ասում, հա։ Մի րոպե, ինչ է, մի րոպե, Սերգեյ ջան, մի հատ կներես։ Հիմա եթե այս երկու երիտասարդը ստեղից գնան, կանչենք մի հատ տաքսիստ, ինքը կկարենա նկարի։ Օպերատորների մասին, կկարենա ինքը նկարի, չէ։ Տաքսիստը չէ, դժվար է։ Բայց ինքն եթե բանակը մարդ գնում է պատերազմող պետություն ես, քեզ պրոֆեսիոնալ է պետք։ Ես մի հատ հարց եմ ուզում տամ Սերգեյ ջան, այս 30 տարվա մեջ քանի անգամ, հիմա ես գրավոր պահանջելու եմ, քանի անգամ են իրանք անցկացրել բառը ռուսերեն ասեմ, որ Ուչենյաններ։ Զորավարություններ։ Քանի անգամ են անցկացրել, որ այս երեխեքը, որ գնան ընդե, այդ զենքը լապատկի պես չդնեն ուսներ։ Մարդը չգիտի այդ զենքը ոնց օգտագործի։ Դու այս երեխուն ուր ես տանում կողում ընդեղ սպանության։ Դա այսինքն դու պիտի ունենաս բանակ,
որը անընդհատ ինքը մարդունակ վիճակում գտնվի եւ այդ մարդը փող ստանա։ Գիտես ինչ Սերգեյ ջան, մարդը որ գնում է բանակ, այս հարցը շատ ենք բարձրացրել։ Մեկը կամավոր գնաց, մեկը նենց գնաց, այս մարդը որ գնաց կամավոր մեկը 50 օր, 60 օր մնաց, զոհվեց կամ չզոհվեց, այդ 50-60 օրը իր ընտանիքին ոչ մեկ չպահեց, չէ՞ ստե փողով։ Արի դուզը խոսք։ Պետությունը չպահեց։ Բայց եթե դու ունենաս բանակ, որտեղ մարդիկ պայմանագիր են կնքում, պայմանագիր Բայց դա էլ լուրջ գումարներ է, չէ՞։ Մի վար լուրջ գումարներ։ Թռանք։ Լուրջ գումարներ։ Կծախենք դատախազի տունը, որ ստեղ է գտնվում, $500,000 աուկցիոնով, $500,000 մեկ, $500,000 երկուս, Սփյուռքից մեկը 1 միլիոնով կառնի 3։ Այս $1 միլիոն բերեն չոտկերը, սենց գցենք այստեղ։ Կծախենք Սեյրան Օհանյանի Վագնի թաղամասի տունը, քանի միլիոն։ Կծախենք Հովիկ Աբրահամյանի տունը, չէ՞։ Կծախենք ու սենց լիքը կծախենք այդ տները, թող այդ փողերը գա, դա մեկ։ Բացի դրանից։ Մեխանիզմ կա դրա անելու։ Ինչի չկա։ Որն է։ Հիմա ինձ 3 տվեք 3 օրով դառնամ, չգիտեմ, ինչ, 3 օրվա մեջ այդ մեկ, երկրորդը։ Այսօր բանակ էդ որ ասում եմ տարեկան 500-ից 600 միլիոն դոլար փող է մտնում։ Եթե դուք նայեք թե ինչի վրա է ծախսում, այդ գումարներից է, չէ՞, շոֆերներ, բենզիններ, ավտոներ դուրս գրվում։ Պետքը չի մեզ պետքը չի։ Հարկային դա այդպես էլ քեզ էլի փող, չէ՞։ Այսինքն 50, ես չգիտեմ, քանի տոկոսից ավել այդ իրանց ավտոներն է, մի րոպե։ Դրա համար պետք է սիստեմա ստեղծել։ Սիստեմա չէ, դրա համար 6 ամիս ժամանակ է պետք։ 6 ամիս ժամանակ ու այս բաները, այս քոչվոր ցեղերը երկու կողմից Իջևանից, Ղարաբաղից, սա թողեն մի հատ այս բարեմա փողոցը մաքրեն, 6 ամիս այդքան միտեղ իրար կռիվ խաղան, այդ մեկ, երկրորդը։ Հարկային դաշտ, հələ մի վարքյան։ Հարկային դաշտ ոչ մեկ չմտավ։ Այս սուտի մուտի ՀԴՄ տարել է սուտի մուտի դրել են կոշկակարի բուտկին ՀԴՄ լսի այդ կոշկակար ուզում է խփի չի կարում հաշվի զանգում է կնգան ասում է Արուս հլարի մի հատ խփի Արուսն ասում է թուղթը չկա ոնց որ գիժլն են սրանք կամ ասեն գնում ես կրկնուսույցի ռիպետիտորի մոտ մտնում ես ասում ես Գայանա Ալեքսանդրովնա մի հատ ինձ ՀԴՄ կտրոն գտու գիժեք բայց զատո իրանց սրտի օլիգարխները ինչ կայֆերի մեջ են կբերեմ հարկային դաշտ լսի, ես խոսք եմ տալիս, այդ փողը կա, այդ փողը իրականում կա, բացի դրանից, այս որ հիմա ազգբանակ 1000 դրամ ենք մուծում, ազգբանակը դառը 5000 դրամ, չեմ մուծել, խի մուծեմ որ, վաղը դուք եթակ, ձեր կնանիքին շոր ու կոշի կարնեք։ Չեն լրզում, չի որ ասենք, ես եթե չեմ սխալվում։ Երբ եկաք Հայաստան։ Սիրեցիք Հայաստանը։ Ինչ ես խոսում։ Ծնված եմ։ Բայց ծնված ես չգիտես որ մենք փող ենք տալի որ իրանք լավ ապրեն ոչ թե որ բանակ պահեն այդ բանակի երեխեքը բայց այդ գումարով է հիմա չէ զոհվածներին ինչ զոհված ինչի մասին ես որ փող են տալի չէ չկա դες բան լսի այդ 9 միլիոնն ես ասում կամ իսկ դու մոռացել ես թե ինչքան փող է գնում ինչի ասում եմ 9 միլիոն դրամ 77000 դրամ ամսական որ մարդը գնացել է պատերազմ 77000 դրամ Դու հասկանում ես սա ինչ է։ Ու դու ուզում ես դու ասում ես 500-600 միլիոն դոլարի հետ սկսել ես խաղանել։ Չէ, Սերգեյ ջան, սա միակ ձևն է, որ մենք կարող ենք եւ ես հիմա ուզում եմ Ալիևը լսի, ուզում եմ Ալիևի մորքուրը լսի, Մեյրիբանը լսի ու իր Հայաստանում ապրող բարեկամները։ Դե մենք ստե մեծ բարեկամական թիմ ունի։ Մեզ 5 տարի ժամանակ է պետք եւ կա այդ ծրագիրը։ Չեմ ասում ամբողջը, ես այտենց որ գոնե մասամբ հետ բերենք, բայց ես Ինչ մասամբ հետ բերենք։ Մեր գործածողերը։ Այսինքն Այո, բայց ես Վանեցյանը չեմ, էլ որ ասեմ ինձ պաշտոն տվեք գնամ գերի բերեմ։ Ես այդ չեմ ասում։ Այսինքն պատերազմ։ Ինչի պատերազմ որ մենք հիմա լսեք ասեմ, բոլոր երկրներում որտեղ ամեն մարդ իր գործով է, Սերգեյ Դանելյան իր գործով է, Մարինան իր գործով, տաքսիստը իր, պատերազմ անողն էլ իր, պատերազմը տենց սոցիալական արհավիրք չի դառնում, որտեղ գնում է պատրաստված բանակը կռվելու։ Դու ինչ ունեիր, որ այսօր գնաց կռվելու 5000 երեխա, որ Ջաբրայիլում
գնացին հրամանատար չտեսան փախան, հա, բայց ես քեզ կոնկրետ թվեր կարամ ասեմ, թե առաջի, երրորդ, հինգերորդ այդ բաների կորպուսների հրամանատարներն դե ինչ խաղեր տվեցին Ջաբրայելում, դրա համար սաղի դիակները մնաց ադրբեջանական տարածքում։ Շատ բաներ կարող եմ ասել։ Մենք պատերազմ չենք տվել։ Մենք կանխամտածված 5000 երեխա գնացին այնտեղ դառան մատաղ եղանք, թող այդ երեխաների ծնողները ինձ ներեն, մատաղ եղան, որովհետև Օնիկը ու մնացածները ինչ որոշել էին, որ ինչ անեն, ում անունից էին գոռում, նոր պատերազմ, նոր տարածքներ, ամենամարտունակ բանակնենք, ում, այդ երեխեքի ծնողները Սերգեյ ջան, եթե իմանային իրանց երեխան գնում է այնտեղ ոչ թե կռվելու, այլ գնում է որպես մատաղացու, կթող էին իրանց երեխան գնա, հարց եմ տալի։ Դե չէ իհարկե։ Բայց չէ իհարկե, այսինքն, սա պատերազմ չէր, սա մեծ խաբեություն, որը տևել էր 30 տարի եւ սա եկավ ամփոփվեց 30 տարի Ես կսովորեցնի ինչ որ բան ոչ մի բան չի սովորեցնելու քանի մեր ժողովուրդը փափուկ դիվանների վրա նստած չի գնում իրավապահ համակարգ եւ դատական համակարգ այսինքն ականջներից վերցնի դու շպրտի դատարաններում դատավորների ստվար բազմություն թմրամոր թմրանյութեր օգտագործու գիտես ինչ ինձ մեկա թե որտեղ օգտագործի ինձնից մի մետր հեռու բայց ու ես այն օրը բարձրագույն դատական խորհրդում խոսում եմ բայց ընդ էլ լսող չկա մեկը լի բարձրագույն դատական խորհրդին լսի թե նրանք ինչ են խոսում այնտեղ այդ դատավորներն է կարող է այսօր ես եմ եղել դատավորը ինչքան գումար ծախսեցին պետությունից հարց եմ հիմա տալիս ես հենց հիմա հարցը ուղում եմ դատական դեպարտամենտ թող չէ իրանց թակ կանենք թող նստի Կարեն Փոլաձյանը ասենց ուշադիր կարդա ինչքան գումար է ծախսվել Ռոբերտ Քոչարյանի դատական նիստերի վրա եթե հաշվենք այդ ուղեկցող գումարտակը եթե կարգադրիչներ ընդհանուր ինչքան գումար է ծախսվել եթե այդ սաղ գումարը այդ շոու ծրագրի վրա չծախսեին ուղարկեին բանակ Մեկը չէին դատելու այդ մարդուն, չէ, Դանի Բեկյանը, գիտես ոնց պասպորտը հանձնել է Քոչարյանին, այն որ 16 տարեկան գնում ես պասպորտ ստանալու է, սենց տալիս են ասում են դու Հայաստանի Հանրապետություն, եթե այդ պետք է լիներ Նիկոլյան Իտոգը, չէ, այդքան փողը Ինչի այդ շոու ծրագրի վրա ծախսեցին մեզ գժվացներ, դասում ես փող չկա։ Այդքանը կտային, մեկի այդ պայմանագիր կստորագրեին։ Այս մարդը կգնար բանակ ծառայելու կկռվեր եւ կիմանար, որ եթե մահանա, իր ընտանիքը ապահոված ալնելու։ Հասկանես ու փախուստի չեր դիմի։ Ոնց որ այս սրանք դիմեցին փախուստի։ Պատերազմ չի եղել, ես այսօր հայտարարում եմ, չի եղել, մենք չենք կռվել, մենք գնացել ենք այս երեխաներին, ուզում ես դու, որ ոչ մեկը սրա համար պատասխան չտա, Սերգեյ։ Ես համաձայն եմ, որ պատասխան տա, ուղղակի չեմ տեսնում դրա մեխանիզմները, դա պետք է լիներ 18 թվին, երբ ժողովուրդը, երբ որ այս իշխանությունը կամ թեկուզ Փաշինյանը ուներ 100%-անոց լեգիտիմություն եւ ժողովրդին սենց կոտրել եւ Սերգեյ ջան, ուրեմն ինքը կարող է ունենալ 6000%-անոց լեգիտիմություն, բայց փաստացի իր մտքին չի եղել, նենց որ այդ անցանք լեգիտիմությունը։ Հիմա այսինքն մենք պետքա փորձենք եւ Դրանց ինչ է գնում։ Քեզ ինձ ասեմ ինչ է գնում, այն ինչ որ հիմա կատարվում է, սրանք ինչքան տեղ կա զբաղացնում են, որ մենք չկարողանանք։ Սրանք մոռացել են ի վերջո մոռացել են, էլի, որ մենք այս քաղաքում ենք ծնվել մեծացել։ Ու բոլորիս համբերությունը պրոստը քաղաքակիրթ ենք։ Մեզ ի տարբերություն իրանց Չէ, մեր ծնողների հեքիաթ են կարդացել, չար ու բարի կռիվ ենք իմացել Հովհաննես Թումանյանի, իրանց պես չենք եղել, էլի։ Փակ շուկայում մեմետ կլոր բասեին կարել, ձկներն ենք տենում, բացի դրանից չռիկի բասեին, չռիկի տակ լողացել են։ Սրանք խաբար չեն, սրանք գիտեն թե Երևանն այդ Բաղրամյան փողոցն է, որ գեղից եկե իրանց ավտոներով վանգ գնացել են, հետո գնացել գեղացել են, մենք մեր երազած տղեն ենք դառը։ Սրանք մի բան չգիտեն, որ մեր համբերությունը բավականին երկար է, բայց այս համբերությունը կարող է մի օր հատի։ Բավական է ժողովրդին ու մանավանդ այն խեղճ Սփյուռքին էլ, որ ես ինչ եմ ասում, քո հաղորդումը շատ են նայելու։ Հիմա Սփյուռքին էլ չէ կերցնում են մի մասին։ Օնիգի կողքը կանգնեք, թող Նիկոլը գնա։ Լավ, Նիկոլը գնաց։ Ո՞վ է գալու։ Իսկ ով է գալու։ Ուզում եմ իմանամ։ Իսկ ուղղակի հետարքիր է, ինչ կարծիք ես Բևերի մասին։
Գիտես ինչ, ով է գալու ասպես էր ինչ որ միավոր է, որը ունի հետևորդներ, ուրեմն որ ես հետապնդվում է համեց իշխանության կողմից համայն։ Էդ էլա շատ հետաքրքիր։ Եվ էս էլա նշանակում։ Ուրեմն սա մի բան է նշանակում։ Կամ իմ ասածը չէ, ճիշտ եմ ես, որ չկա էս ու այն իշխանություն, որովհետև մարդը մեկի կողմից է հետապնդում, ասում է իմ վասալի վասալը, իմ վասալը չի, կամ իմ թշնամու թշնամին իմ բարեկամն է։ Չէ, sense բաներ ասենք սովոր են, թող գնան դե վանկարկեն են իրանց պալատ կեքի մոտ։ Հա, երկարա չէ, վասալ բառը սրանք չգիտեն, հա, դժվար է իմանան։ Հիմա նայ, եթե մի կազմակուսակցություն, չէ, մի նախաձեռնություն ինքը երկու անընդհատ շարունակաբար հետապնդվում է։ Շատ հետաքրքիր է։ Իդեպ Նիկոլը գոռում էր, ասում իրանք խաղ բանտարկյալներ են, ես այդ Իրանք անգամ ասում էր իրենց ազատելը դա ժողովրդի հետ բարիշե կոնսենսուսի հարց է, մենք պետք է ազատենք։ Բա որ ասում եմ բեզաչոտնիկների երկիր ենք դառը, հիմա մեկը չի գնում ասի, այսենց էլի տուկ-տուկ անի։ Օրինակ հիմա կուզեմ, սից Նիկոլն ես ասում տուկ-տուկ։ Այսօր դու ասում ես ի՞նչ կա Գերջան։ Դե դատական հավաքածն անում, ես ինչ անեմ, իրանց դատում են, դատավորներն են դատում, դա մաննանկախ է այդ համակարգը։ Բայց այդքան էլ չի ասի, էլի, բանը չգիտեմ որ բանը, ընդեղ է քոչարն ենք։ Բայց իրան Նիկոլ, հա? Հարց տվել են իրան։ Ես չեմ ամ, ես իր այդ երբևէ չեմ շփվել, ցանկություն էլ չունեմ շփվելու։ Հիմա միակ բանը, ես որ ասում եմ, իմ համար շատ կարևոր է այսօր ժողովուրդը մանավանդ Սփյուռքում էլ թող տեսնեն մեզ կանխամտածված պառակտում են։ Հենց որ տեսնում են Սերգեյ ջան, այ հենց որ տեսնում են այս Քոչարյան ու Նիկոլը արդեն հնացավ, Ժողովրդիկ սրանից էլ են զզվես սրանից է։ Ստե նայում են դնում են Սաշիկի դեմը պատկերացնում ես, Սաշիկը ցուցարար։ Ես հատե մեկը գիտես ում էի պատկերացնում, պատկերացնում էի Վովան ցուցարար, չէ, այնտենց սիրուն իր արտիստիզմ բաներով սենց բաներ կվերցներ, գորար սթափվեք գժուկներ բան, այդե Ռաֆի Հովանեսյանն է պակասոր խաչը ձեռին գարասեր գնանք աղոթենք, չէ։ Ոնց որ սենց ցիրկ էլի, այն ասում է ցիրկուշոլ կլոուն է աստալիս, այդ սաղ պուբլիկան։ Հիմա Չէ, իրականում եմ ասում, սա իրականում շատ տխուր վիճակում ենք մենք հայտնվել, բայց ես այդ եմ ուզում ասեմ։ Հիմա երբ որ խոսքս կիսատ մնաց, այս հակամարտությունը տեսնում են, որ թուլացավ, այդ խելարխև կնանիք է, որ Նիկոլ Ջամբան Նիկոլի նկարը դնում են իրանց տունը աղոթում են, բան։ Ինչ բան են ուզում ուտեն անպայման։ Հա, ինչ բան են պարտադիր ուզում ուտեմ, ասես Աննայի վրա Աննա վեր կաց։ Զարթնիր Աննա։ Զարթնիր ինչ որ մեկը մի բան ուզում է ուտի, լսի։ Հիմա մի հատ ինձ մի բան կարաս բաց։ Երբ որ տեսնում են, որ այս հակամարտությունը թուլացել է, դե վերջու գիտես ժողովրդին չես կարող անդադ մանիպուլացնես։ Հենց տենում են թուլացել է։ Նա թազա բան են։ Տես, հիմա թազա օնիկ են հնարը։ Լսի, օնիկը, յուսիան չեմ ճանաչում, աղա ինքը շատ լավ հերոս մարդ է, շատ վատ է ապրում, չգիտեմ սրտաճմլիկ բաներ են դնում, ինքը չգիտեմ ումա խնամում ինչա, մեծ շատ լավ է, բրավո իրան, բայց ես ուզում եմ Մոնիկա այսօր պատասխան տա, որտեղ գլխավոր շտաբի հրամանատար եւ այն 14-ը, որ ստորագրել են, հատ եւ եմրասմա իրանց մեջքից ես յացար չեմ իջնելու պատասխան տան թե 5000 երեխուն ոնց խափելով տարան սպանեցին ամեն տան լույսի ճրակ հետո նոր մտնեն այս կեղտոտ քաղաքական պատվերի տակ այսօրվա դրությամբ 8000 Նիկոլին հակազդող ուժ բանան են սրանք գիտես ինչա սրանք երևի մենակ են չգիտեմ դաժե նյուտոնի օրենքները չեն ու սան գիտես ինչ ինձ թվում է իրանք հատուկ երկարացնում են այս իշխանության կյանքը այո սա միանշանակ ճիշտ է որտեվ ժողովուրդը երբ որ գիտես ժողովուրդը ուզում է Նիկոլին ճղի որտեվ Նիկոլը մեր հայրենիքը հանձնել է բառից բուն իմաստով ուզում է ճղի մեկ է սենց որ ուզում այդ ճաղելու պայն սենց որ հանգար շուրագար ստե Սաշիկի դեմն ատեն վայ չէ ճղել չկա լող լավա սպասի սենց կանենք տենանք ինչ հալնելու ինչ պետք է լինի լեսի այս Նիկոլը ոչինչ չի արել ոչինչ ու այսօր ինքը հատուկ օրենք ընդունում որ հիմա եթե ես իրան անպատվեմ վիրավորեմ հա քրեական պատասխանատվություն եւ այլն լավ Նիկոլ քեզ չեմ անպատվի դու ինքդ գիտես թե ինչ կուզենամ քո մասին ասեմ բայց մի հատ հարց եմ տալի բայց քո հետևորդները որ ասում են Շուշի չի է շոշայա այսինքն դու ավելի շատ ես քան թե մի հատ Շուշին որ քեզ անպատվելու համար քրեական պատասխանատվություն է հասնում
մեր Շուշիի բերդը անվանարկելու համար ոչ մի բան չի հասնում, լոխ լավ է, որ Տավուշի մարզը ձևելու համար քրեական պատասխանատվություն չի հասնում, բայց Նիկոլին մի բառ ասելու, գիտես ինչ, մարդ պետք է նենց ապրի, որ ինքը իրան վիրավորելու համար րոպեն մեկ միլիցա չկանչի։ Դες իզուր չոր մեր խոսակցության սկզբում, ասի սրանք խնամիների նման են, չէ՞, այն որ ասենք ում է պետք այն ընտանիքը, որ կնիկի օրը մեջ միլիցա է կանչում, ասում է մարդը սենձը տփում է։ Դե քեզ տփում է ժողովուրդը Նիկոլ ջան, հեռացի, բոլա դու զանգես Վայ Ղազարյանին, ասես եկեք սրանց սաստեք, փողովա, չգիտեմ ինչովա, որ ինձ չքրֆեն։ Հերանային դրանք են գալու, в общем, տենց։ Չէ, բայց նրանք չպետք է գան։ Ոչ մի սրանք իրար, սրանք գիտես ինչա։ Քիմիայի մեջ լավ բաներ կա, չեզոքացման ռեակցիա։ Սրանք իրար չեզոքացնելու են ռադելն են բոլորն իրար հետ, որտեղ իրանք բոլորն իրար փչացրեցին։ Տես ընդ գրում են դաշնակներն են փողկերը, թող սենց սաղ իրար կեղտը, այն բամբասկոտ կնգապես իրար վրա կեղտը լսնեն, սաղ փչանան գնան։ Ես ուղղակի ուզում եմ իմ հետևորդներին այսպես ասած դիմեմ եւ ընդհանրապես ժողովրդին, որքան որ դա իրավունք ունեմ իհարկե սիրելիներս որ լավ ասեց, թող իրար ուտեն պրծնեն, գզեն իրար պրծնեն։ Դուք մի խառնվեք, այս ձեր խաղը չի։ Դա ձեր խաղը չի։ Բայց մաքսիմում ասեմ քեզ, այնտեղ գիտես ինչ են խառնում, այնտեղ ինչ որ մի ստվար բազմություն կա, շատ էլ չեն, ես այդտեղ եմ ապրում, անցնում եմ, այդ լամաջու, պիցան լամաջու է վեր։ Հա, այդ նորմալ է, հիմա ոչինչ, գոնե ջանդամ, թող դրանց փողից մի բան ուտեն։ Այդ ծրագիր ունեն լսի պես են, որ երկուսը խոսում են, այս ու Արտյոմը Կարապետյանը, անտեղ դա ասել են, որ եթե ուզում եք հաց ուտել, ջուր խմեք, բաման։ Գնացեք, կերեք, թողեք, գնացեք։ Բայց ես էլ կոչ եմ անում Սփյուռքին, գիտեմ, որ նայելու են ու ընդհանրապես մեր հայ ժողովրդին, հայ ազգին որ չտրվեն այս ամեն ինչին։ Ժորժ ջան, հիմա մենք իրականում պետքա գաղափարի։ Մենք էլ օր չունենք։ Սերգեյ, դու լավ հիշի, ամեն անգամ այս սցենարը կատարվում է, որտեվ այս սցենարի հետևում կատարվում են դեպքեր, որ մեր ուշադրությունից շեղվում են։ Եվ սա սկսվել է, ես հիմա կուզենամ բոլորին հիշացնեմ, հիշում եք այն քաղաքապետարանում Մարիա Խաչատրյաններ ինչեր են, որ տարավ կանալիզացիայի ջուրը Նա այդ ջուրը դրեց, դրա հետևը ուրիշ գործողություններ տեղի ունեցա։ Սրանք մանիպուլատորներ են, մարդկանց ուշադրությունը շեղելու գործողություններ։ Մենք մի օր զարթնելու ենք։ Մենք չենք իմանալու այդ աթոռը, որի համար կռվում են, ում հողի վրա է ալնելու դրած։ Հասկանում ես։ Ես սրա վրա եմ զարմանում, բայց սա խոսում է սրանց տգիտությունից, որտեվ խելոք մարդը սկզբից հողն է նախապատրաստում, որի վրա պետք է աթոռը լինի։ Նոր այդ աթոռի կռիվը տալի, որտեվ աթոռը ձեռներն է մնալու կամ ավելի վատ մտնելու է ինչ որ ուրիշ տեղ։ Տեղները իսկ աթոռը ասեմ, որ Հավատա, ու ես իրական սրտի ցավ եմ ապրում այսօր, որտեվ մենք եկել ենք, ես էլի եմ ասում, հիմա չպետք է տրվել սրանց ադրանքներին, մենք պետք է շատ աչալուրջ լինենք, որտեվ այսքան ժողովուրդ էլ չէ։ Ես այն օրը Պռոշան Դեմերճան Խաչմերուկում իմ համար այնքան նողկալի տեսարան էր, մի հոգի ցուցարար չկար, մի հոգի, կես հոգի, կանգնած էր երևի մի քանի հազար ոստիկան շիտերով, մի քանի հազար, բա Նիկոլ, բա Օնիգ, բա որ այսքան ոստիկան կար, այդքան երեխա, խի մեռավ, բա տանեք այդ շիտերով, հարց եմ տալի, այս ձեր դուխը, ձեր տանն է բռնում, բերում եք քաղաքացու դեմն եք, հա, փագում։ Իրականում, ասեն ստորացուցիչ, բերել հավաքել են, բայց ուզում ես նկարես, ունեմ նկարներ, որ մեկին ուզում ես նկարես մեջկով է շուռ գալի, որ իր դեմքը, այսինքն մարդը ամաչում է իր արածից, թե չէ եթե լավ բան անում, կասեր նկարի, մի հատ է Facebook գցի, այդ համ տուն ասեմ պապան գործի էր գնացել, այդ հասկանում ես դու այսօր, այսինքն սրանց դուխը մենակ սեփական ժողովրդի մեջ է, միլիցա բերեն, քաշքշեն, ստորացնեն, էսա, հասկանում ես, բա որ տենց լավ տղեկ եք, տենց շիտերով կանգնում եք, բա վեկալ եք ձեր իջևանցի ոստիկանապետին, Վայ Ղազարյանին, ձեր հոռոմցի դատախազ Արտուր Դավթարին, մեկը յաստե վերընկած, թող գնար սահման, բալքի այնտեղ հերոսաբար զոհվեր իմանայինք ինչի համար։ Սերգեյ ջան, ոնց է ստացվում։ Մի հատ ինձ կարաս բացատրես, որ դատախազությունից մի
Էլ չեմ ասում մեռնեն, իրանք էլ են մեր ժողովրդից, բայց ո՞նց է ստացվում։ Որ դատախազությունից մարդ չի մեռնում, ՀԿՑ-ից մարդ չի մեռնում, կարող է իրանք բիսմերտնի են։ Ոստիկանությունից իրանց անգրագիտության պատճառով տարան լցրեցին, իրանք հետ ծախեցին, վրան խփեցին, ոչ մեկ մեղավոր չէր այդ կարգադրիչներին, որ տարան, որոնց ցավակցում եմ, բայց այսօր որ sense նայում ես, ես այն օրը կանգնած ունեմ այդ նկարները։ Կանգնած նայում եմ, թե ինչքան ոստիկան է եկել լցվել։ Ինչքան ոստիկան։ Ու ես պատկերացնում եմ այն երեխա կորցրած ծնողին, որ ինքը տեղով անցնելուց։ Նա իմ ասում է, բա որ այսքան 30-40 տարեկան մարդ կար, այն 18 տարեկան մատաղ երեխուն, Օնիկ, Կոմիտաս Մուրադյան, Խաչատուրով, խիտ արագ մատաղ արեցիք, այսօր էլ քաղաքական մոտիվներից դրդված բան եք ստորագրում, ես էլ եմ ասում, ես Նիկոլի կողմը չեմ, նա պետք է քրեական պատասխանատվություն կրի, բայց գիտես ինչա այն որ հիմա մեզ անընդհատ սենց եմ, դեպի ընտրես, որ փուճուրեխն ասում, պապային է շատ սիրում, թե մամային, բայց նրանք մեզ ոչ պապային, ոչ մաման, երկու կողմն էլ անընդունելի, բայց գնամ կանգնեմ հանցագործների կողքը, որոնք այսօր բանակում իրանց լափածը մարսելու համար, այսքան երեխա մատաղանելու համար, թղթեր են ստորագրում, գնամ գոռեմ գեշտաբ Նիկոլ հեռացիր։ Մի խոսքով անվերջ կարելի ասել։ Չէ, մի խոսքով էս անվերջ խոսալու թեմա չի, վերջի բանն եմ ասում, ժողովրդին կոչ եմ անում, չտրվեն այս դերասաններին երկու կողմի, ընդհանրապես մենք պետք է գնանք ընտրությունների ու շատ եմ խնդրում ժողովրդին, ոչ 10,000-ով, ոչ 50,000-ով, ոչ 5,000-ով։ Երբ են գնալու, ես միշտ ասել եմ, ընտրեք նրան, ով որ փող չունի, ընտրեք նրան, ով որ հալածված է, նույն ասենք թեկուս ասնացարերը կամ չգիտեմ։ Ես ոչ մեկին չեմ ուզում հիմա այսօր բան ասեմ, ելի եմ ասում, ես ոչ մեկի ընտրության կոչ չեմ անելու, ես մենակ գաղափարի կոչ եմ անելու։ Մենք ոչ խարչենք, որ մեզ չոբանապետ, գաղափարենա, որ ընտրեք նրան, ով որ դաշտում չի։ Այո, ով որ մինչև այսօր չի էլ եղել, ով որ կգա, գիտես ինչ, ոչ թե իրանք ասենք, վա ինչ սիմպո տղա է, ոնց որ հիմիկ վայդ կնանիք Նիկոլի մասին, տղա է, աղջիկա, ով որ կբերի ծրագիրը, կոնկրետ, եւ ամեն ամիս կամ երամսյակ իր արածի համար հաշվետու կլինի, թե ինչով առավ էս, ինչով առավ են, ում դատեց նախկին գեներալներից, Սերգեյ նորից եմ ասում, այս երեխեքի մավան մեղավորների, մենակ Նիկոլը չի, մենակ Օնիկը չի, Արտակ Դավթյան, Սեյրան Օհանյան, Խաչատուրով, Սերժ Սարգսյան, պաշտպանության նախարար ա եղել մարդը, բոլորը հերթով, ոչ մեկին չեմ թողելու շնչեն, որովհետև մենք կլինենք վերջի անբարոյական ազգը, եթե մենք ներենք այդ 5,000 երեխայի մահը ու այդքան հաշմված երեխաներին, մենք կլինենք, մենք ապրելու իրավունք, որովհետև այս 4 ամսվա մեջ փոխանակ միտինգ կրկես խաղայինք, գոնե լֆիկը բացածրներ, ցիրկը տանենք, լցնենք սրանց ընդեղ, ու իրար սենց կարմիր կտոր ցույց տալով, լամաջուն ընդեր նստեին, լափեին, նրանք Նիկոլ գորային, ընդեղ թողնեին մեզ, այս 4-5 ամսվա մեջ, մենք շատ գործ ունեինք անելու, որ մենք կարողանայինք իրականում այդ երեխաների մահվան պատճառները, պատասխանատուներ, որ են մյուսը որ գա, իմանա որ հրապարակում ձեռները կտրելու են մասսայական, եթե ինքը բանակի փողից գողացավ։ Շատ լավ, իրականում այո, Մարինա Պողոսյանը ասեց, որ չի թողելու իրենց, որ նրանք շնչեն, մեզ էլ առանձնապես չի թողում, որովհետև այն ամեն ինչ որ պատմեց, մեր շնչառությունը այսպես ասած խաթարվում է, հա, դժվար է լսել այդ ամեն ինչը, բայց ես կարծում ելքեր կլնեն եւ ելքերը կմանգանք միասին բոլորս, դուք հետևեք իմ ալիքին, շնորհակալություն, գրանցվեք նաեւ ինչ ոչ դա իմ այսպես ասած իմ միակ եկամուտն է այսօր իսկ մենք այ որ բնը նախարար դառնաս էլի եկամուտ կունենաս ես անպատասխանատու մարդ եմ բայց ես դա ընդունում եմ եւ չեմ դառնում բնը նախարար ստեսություն
Բոնուսներով լի զամբյուղ NBA հանդիպումների համար Vivarro-ից։ Կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ամեն շաբաթ ստացեք 10%, մինչեւ 100,000 դրամ free bet նախորդ շաբաթ պարտված գումարի դիմաց։ Vivarro, խաղացեք հաճույքի համար։